Պատրաստում ենք շատ համեղ հյութեղ հավի կրծքամիս աերոգրիլում։ Աերոգրիլի հարցում մեզ օգնել է Գորենի բրենդը։ Սկսեցինք։ Առաջին հերթին հավի կրծքամիսի վրա կատարում ենք կտրվածքներ այնպես, ինչպես ցույց եմ տալիս հոլովակում, որ գեղեցիկ ստացվի։ Հետո կտրատելու ենք բանջարեղենները, կարտոֆիլը, բարակ-բարակ կտրատելու ենք լոլիկ, բուլղարական պղպեղներ, գույները ինչքան շատ լինի, այնքան գեղեցիկ կստացվի։ Կպատրաստենք յուղաթերթիկից այսպիսի նավակ, տեղավորում ենք բանջարեղենները, հետո հավի կրծքամիսը և պատում ենք թանձրուկով։ Ի դեպ, թանձրուկի մեջ բուսայուղ ընդհանրապես չկա և ինչ պատրաստում եք աերոգրիլում, հանգիստ կարող եք պատրաստել առանց բուսայուղի և կարագի։ Իսկ հիմա սպասված նորությունը։ Այս տարի Գորենի բրենդի 75 ամյակն է և այդ կապակցությամբ մենք և Գորենի բրենդը կազմակերպել ենք մրցույթ, որի պայմանները շատ պարզ են։ Պետք է հետևեք մեր և Գորենի բրենդի ինստագրամյան էջերին, գրեք մեկնաբանություն նշելով մեկ ընկերոջ և շնորհավորանք։ Շնորհավորանքի փոխարեն կարող եք գրել նաև բաղադրատոմս, թե ինչ կպատրաստեիք այս աերոգրիլի մեջ, և ձեզանից մեկը կշահի այս աերոգրիլը։ Մեր հավի կրծքամիսը պատրաստ է, բարի ախորժակ։